Տեգի ծայրեր, նետասլակներ, քերթիչներ, որտեղ շատ կարևոր է եղել մորթու մշակումը։ Այս տարվա լավագույն գտածոներից մեկը սա ուրեմն բրիչ է, որի միջոցով փորել են հողը եւ ամենայն հավանականությամբ ձեռք բերել արմատիկներ։ Եթե տեսնում եք, ծայրը բավականին աշխատած է։ Այս ամենը մասնագետների խումբը հայտնաբերել է ակադեմիական քաղաքի տարածքում։ Ենթադրում ենք, թե գործ ունենք բրոնզի վաղ երկաթի դարի հետ, բայց այն ինչ պեղումների շնորհիվ բացահայտվեց, վեր էր ամեն պատկերացումից։ Առաջին հայացքից սա գուցե ուղղակի քարերի կույտ է թվում, սակայն այստեղ հնագույն բնակավայր են հայտնաբերել, քարաշեն սենյակներից բաղկացած ճարտարապետական համալիր։ Հնագետի նախնական գնահատականով բնակավայրը հետսառցադաշտային ժամանակաշրջանից է։ Հնավայրի արժեքն ավելի լավ պատկերացնելու համար այդ ժամանակաշրջանը մեզնից մոտ 15-20 հազար տարի առաջ էր։ Այստեղ կավային հարթակ է եղել։ Կավով սվաղել են բնահողը եւ ստացել են աշխատանքային մակերես։ Դա առանձնապես լավ երևում է այսպես կոչված հասարակական շինության ներսում։ Բոլոր կառույցները, որ այստեղ մենք պեղել ենք, փաստորեն ունեն մինչև 4 մետր տրամագիծ։ Մինչդեռ այստեղ մենք ունենք 16 մետր տրամագծով մի կառույց։ Սովորաբար այդպիսի կառույցները համարվել են հասարակական շինություններ, որտեղ հավաքվել են ցեղի փորձառու ավակները եւ իրենց փորձը, գիտելիքները, իրենց ցեղի ավանդույթները, պատմությունը դասավանդել երիտասարդ սերնդի։ Մինչև այժմ այդ դարաշրջանից մեզ հայտնի են եղել քարանձավներ, սակայն բնակատեղին քարե ճարտարապետությամբ եզակի երևույթ է, ասում է արվեստագիտության դոկտոր պրոֆեսորը։ Այստեղ մենք ունենք բոլոր ձև, ձվաձև, կլոր հատակագծով ավելի քան արդեն 42 շինություն։ Սա ժամանակի իմաստով շատ մեծ է։ Մենք այստեղ ունենք 1 հեկտարից ավելի մակերես։ Սիմոնյանը հպարտությամբ է նշում, որ այս ամենը հայտնաբերվել է հենց Երևանում։ Մայրաքաղաքի տարիքը սկզբից Էրեբունին էր, հետո Շենգավիթը, իսկ հիմա արդեն կարող ենք ասել, որ ամենավաղնջական բնակատեղին, որտեղ ապրել է մարդը, որը վարել է հավաքչական եւ որսորդական կենցաղ, հաստատվել է այն ժամանակվա համար շատ բարենպաստ վայրում, երկու կողմերից եթե նայեք, չորացած գետերի հուներ են։ Այսինքն եղել է ջուր, որ ամենաանհրաժեշտ բանն է մարդու բնակության համար։ Հակոբ Սիմոնյանը տարածքն ուսումնասիրել է դեռ 1988-ին։ Պեղումները սակայն սկսել են միայն նախորդ տարի։ Գտածոները տանում են լաբորատորիա մասնագիտական հետազոտության համար։ Մաքրվում են կրային նստվածքից եւ մնացած աղբից, այսպես ասած, եւ որից հետո չափագրվում են, գրչանկարվում են, այնուհետեւ լուսանկարվում են եւ համապատասխան իրենց տեղը գտնում են մեր պատմամշակութային ժառանգության ասպարեզում։ Պեղումներն այստեղ պետք է կատարվեն պարբերաբար, պետք է համատեղ արշավախմբեր կազմակերպեն, քանի որ գործ ունենք համաշխարհային բնույթի բնակավայրի հետ, ասում է հնագետը։ Կարողանանք այս ամենը հետազոտել աշխարհի լավագույն լաբորատորիաներում, տարիքը հստակ իմանալու համար, օրինակ հիմա բանակցություններ են վարվում ուրան թորի անալիզների միջոցով հայտնաբերված գտածոները թվագրելու համար։ Հնավայրը լինելու է ակադեմիական քաղաքի հպարտությունը, կարծում է Հակոբ Սիմոնյանը, շարունակում, այստեղ պետք է գան միջազգային արշավախմբեր, ուսանողների համար կազմակերպվեն ամառային դպրոցներ։ Էմմա Վարդենյան, Սեյրան Անտոնյան, լուրեր։